Հակոբյան, չնայած դուք ասացիք, որ շողակաթի թեմայով չեք խոսելու, բայց ես ուզում եմ ամեն դեպքում հարցնել, դուք ինչպես եք գնահատում որպես ոլորտի ներկայացուցիչ, նաև դուք այդ ոլորտում հնաբնակներից եք, շատ լավ գիտեք ինչ է կատարվում։ Երբ որ վարչապետ մայրաթոռ հակասությունները սկսվեցին, դրանից հետո հենց այդ ֆոնին իշխանականները քայլեր ձեռնարկեցին, օրենք բերեցին, որ շողակաթին զրկեն հանրային հեռարձակումից, հեռարձակման հնարավորությունից, որը կրթական, մշակութային, հոգևոր ալիք է։ Սա մեկնաբանվում է որպես վրեժխնդրություն հաշվեհարդար քաղաքական, գաղափարական հակառակորդների հետ։ Դուք այս երևույթը ինչպես եք գնահատում։ Ի վերջո, իշխանությունը կրթական լրատվամիջոցը մշակութային զրկեց հանրային միջոցներով հեռարձակվելուց, ինչը նաև այսպես կարևոր է, պահանջ է, հանրային հեռարձակողի խորհուրդը դրան դեմ էր։ Տեսեք, այդ նախագծի հեղինակը շատ լավ գիտի, որ ոչ միայն ես, նաև մեր հանձնաժողովի անդամները այդքան էլ հաշտ չեն այդ որոշման հետ, եւ մենք գտնում ենք, որ կարելի էր շատ ավելի արդյունավետ, հա, եւ ճիշտ լուծում գտնել։ Սակայն ես մի ուրիշ բան ասեմ։ Տեսեք, մենք շատ ժամանակ մոռանում ենք, որ 2020 թվականի նոր օրենքի համաձայն շողակաթը ոչ թե հոգևոր մշակութային հեռուստա ծրագիր էր, այն կրթական մշակութային։ Դուք էլ շատ ժամանակ չգիտեք, եւ այդ փոփոխությունը, որը շատ կարեւոր է։ Խորհուրդն ասել էր, որ շատ փոքր տոկոս է կազմում, հա, հոգևոր կրոնական հաղորդումներ, այսպես ասենք։ Հոգևոր կրոնական հաղորդումներ կրթական մշակութային ալիքում չպիտի լինեն։ Հասկանում եք, որովհետեւ կրթությունը եւ մշակույթը շատ ժամանակ, հա, կրոնի հետ, հա, կղերական մոտեցումների հետ որևէ կապ չպիտի ունենան։ Բայց մեր հասարակությունը, հա, մենք բոլորս դրա վրա ուշադրություն չդարձրեցինք։ Չձևափոխվեց նաև շողակաթ հեռուստաընկերությունը, հա, եւ մենք այդ մասին հարցումներ արել էինք հանրային հեռարձակողի խորհրդին։ Իմ ասածս ինչ է, տեսեք, մենք հասարակությունը, մամուլը խառնում այնչով դեպքերի մեջ, երբ որ այդ թնջուկը ինչ որ լուծում է ստանում, անկախ նրանից ճիշտ թե սխալ, հա։ Ես կարծում եմ, եթե շողակաթը կատարեր իր առաքելությունը եւ իր օրենսդրական պարտավորությունները, մենք սրան չենք հասնի։ Ես կարծում եմ, չի կարելի մի նույնիսկ հոգևոր կոչվող ալիքում, հա, եւ Աստծո, հա, առաքելությունից խոսալ եւ ցույց տալ քաղաքական բովանդակություն։ Սա երկար չէր կարող տևել եւ դա նկատեց նաեւ հեռուստադիտողը։ Մենք կարող ենք սպասել։ Բագրատ Սրբազանի քաղաքական բովանդակությունը շատ էր, ոչ միայն, ոչ միայն, մենք մշտադիտարկում ենք, ոչ, հա, քաղաքական բովանդակությունը, մի րոպե, վերջացնեմ, հա։ Եվ ուզում եմ ասեմ, ես գնահատական չեմ տալու, ասում եմ, որ դատը ես միտքս չավարտեցի, դա տեսավ նաև հեռուստադիտողը, եւ վերջի մոտ 1 տարվա ընթացքում մենք արամ ձեզ վերջի 3-4 տարվա կտրվածքում տամ մեր մշտադիտարկման եւ ռեյտինգների առումով տվյալները, հա, շողակաթի այդ ռեյտինգները կամաց անկնում են եւ հավասարվել էին գրեթե զրոյի։ Մենք խոսում ենք մի հեռարձակողի մասին, որը գրեթե Հայաստանում լսարան ցավոք չուներ, եւ սա պետք է լուծում ստանար։ Եւ ավարտեմ, շատ չեմ ուզում ծավալվեմ, որովհետեւ դա արդեն օրենք է, եւ օրենքի ճիշտ եւ սխալը հանձնաժողովի նախագահան կամ անդամը իրավունք չունի մեկնաբանելու, բայց մենք սկսեցինք անդրադառնալ այս խնդրին, երբ որ գնացքը արդեն գնաց։ Ես կարծում եմ, որ հետաքրքրված, մտահոգված հասարակությունը շատ ավելի շուտ պետք է ուշադրություն դարձներ շողակաթի բովանդակությունը, սրանով ես ավարտում եմ։ Պարոն Հակոբյան, դուք որ ասացիք քաղաքական բովանդակություն, եղել։ Մի հատ ճշտում անեմ ու խնդրեմ, ընկերներ, դուք նշեցիք, որ ռեյտինգներ ընկել, խնդիրներ էր, բայց ես ինչի մասին եմ խոսում։ Դուք կարող եք որպես ոլորտի մասնագետները, նախ հանրային հեռարձակողն արդեն ասա կապ չունի, եթե նույնիսկ մեկնատեսնում դա իմպերատիվ պահանջ է, պիտի լինի կրթական մշակութային ալիք։ Օրինակ, այդ ժամանակ, երբ որ իրանք քաղաքական բովանդակություն թեկուզ մեկ օր ցույց տվեցին, ճիշտ չէ՞ իրենց դիտողություն անել, նկատողություն, խորհուրդ տալ, փոխել, բայց հենց այդ հակամարտության ժամանակ, դա լինեին, եթե դա լինեին լիցենզավորված կազմակերպություններ, մենք այնտեղ դեր ունենք։ Այն հեռարձակողները, որոնք հանրային են, հա, մեր լիազորությունները սահմանափակ են։ Ես դրա համար եմ ասում, բոլոր այդ խնդիրներով դիմեք հանրային հեռարձակողների խորհուրդ։ Բայց չտեսաք վրեժխնդրություն։ Էթիկայից, այսինքն մի բան, որը քաղաքական ենթատեքստ մենք տարբեր ձևով կարանք բան անենք, բայց ձեզ ի՞նչն է հետաքրքրում, հա, Որ քաղաքական ենթատեքստով Ձեզ հետաքրքրում է քաղաքական ենթատեքստով, թե Շողակաթը իր առաքելությունը կատարում էր եւ լսարան ուներ, թե չէ։ Շատ կարևոր բան է, որովհետեւ եթե Շողակաթը ունի այլ նպատակներ եւ խնդիրներ եւ ֆինանսավորվելով եկեղեցական կառույցների կողմից ունեն, հա, ինչ որ տեսլական, նրանք դրա մասին ասվել են, նրանք կարող են շատ հանգիստ շարունակել իրենց գործունեությունը, ստանալ լիցենզիա, եթե նույնիսկ լիցենզիա չստանան, հենց վաղվանից նրանք բոլոր, հա, կաբելային ցանցային օպերատորների փաթեթներում կարող են լինեն, իսկ այսօր ցանցային օպերատորները, հա, լսարանը իրենց կազմում է մոտ Հայաստանի բնակչության մոտ 80%-ը։ Որևէ բան չի կորչում, կորչում է միայն պետության կողմից ինչ որ չափով ֆինանսավորումը։ Ես նորից եմ կրկնում, ֆինանսավորումը այլ է, բովանդակությունը այլ է։ Մենք պիտի գտնենք մեր համար առաջնությունները։ Մեր համար հանձնաժողովի առաջնությունը դա բովանդակությունն է։ Այն բովանդակությունը, որ պարտավոր է ապահովել հանրային հեռարձակողը, ինձ թվում է չէր ապահովում։ Բայց նորից եմ կրկնում, մենք այստեղ գործառույթ չունենք։ Դուք սխալ հասցեատեր եք ընտրել ինձ այսպիսի հարցեր տալով։ Խնդրեմ։ Արդյոք պետության տրված գումարով Շողակաթը չպետք է այդ կրթական, մշակութային կոնտենտը պատրաստել, իսկ եկեղեցու տված գումարով այդ եկեղեցական հոգևոր հաղորդումները։ Կարծեք թե այդպես էր պայմանավորվածությունը։ Տեսեք, որևէ գրավոր պայմանավորություն չկա, որևէ պայմանագիր չկա, հա, ոնց են կիսում, այսինքն ես փողը տալիս եմ, որպեսզի այսպիսի, հա, բովանդակություն լինի, պետությունը փողը տալիս է, որպեսզի այդպիսի բովանդակություն լինի, եւ դա անտրամաբանական է։ Այն կառույցը, հա, շատ խարխուլ ձեզ ասեմ, որովհետեւ այն որոշումը, որ ընդունված են, հանրային հեռարձակողի ֆինանսավորումը տալ նաեւ, հա, ոչ հանրային, ոչ պետության, հա, կառույցներին, դա բերեց այս կոնֆլիկտին։ Մենք դրա վրա ուշադրություն չէինք դարձնում, ես այդ մասին խոսացել եմ եւ վեհափառի հետ մոտ 15 տարի առաջ եւ գտել եմ, որ դա սխալ է, դրա մասին մենք խոսացել ենք եւ ազգային ժողովում, ես դրա մասին խոսացել եմ եւ որպես հանձնաժողովի նախագահ, որ այսպես շարունակվել չի կարելի։ Հանրային հեռարձակողը պետք է լինի հանրային խորհրդի վերահսկողության տակ։ Ինքը չի կարա լինի, դուք պատկերացրեք հիմա էլ մի քանի հանրային հեռարձակող, մեկը, չգիտեմ, գնա մի հասարակական կազմակերպությունը, մյուսը գնա, չգիտեմ, ավետարարչական եկեղեցու, չի լինում այդպես, սա էլի եմ ասում, չգիտեմ ինչ կամով էր, հա, ինքը արդյունավետ լուծումը կամ ճիշտ, բայց այս լուծումը պայմանավորված էր այդ Շողակաթի ոչ հստակ, հա, օդից կախված իրավաբանական պատկանելությամբ։ Սա է։ Օրենքում դա հիմնավորված չէր, իսկ դուք հանրայինի բովանդակության հետ կապված ինչ նկատառումներ ունեք։ Օրինակ, ինչպես եք վերաբերվում, երբ հանրայինը մշտապես հեռարձակվում է այդ նույն եկեղեցու կոնտեքստում ասեմ, տեսեք, մայր կաթողիկոս ամանորին եթերից զրկված է, բայց օրինակ հանրայինը հեռարձակում է Նիկոլ Փաշինյանին նվիրված իր թիմին պատարագը, այսպես կարող եմ ասել, որտեղ միայն քաղաքական դեպքերն են հիմնականում գնում, ու դա մայրաթոռը սրբապղծություն է համարում, ասում է, որ սրբապղծություն է, քանի որ կարգալույծ քահանան չի կարող պատարագ մատուցել, ու հենց մայրաթոռի բնթագրած սրբապղծությունը, օրինակ, դա եկեղեցական օրենքներով է, հանրային հեռուստաընկերությունը եթեր է հեռարձակում։ Ինչու է, օրինակ, մշտապես կարծես թե ծառայում է իշխանությանը։ Հարգելի եւ սիրելի լրագրողներ, իմ կոլեգաներ, իմ կոլեգաներ, մենք այլ օրակարգ ինձ հարցեր տալու չկա, այս խնդիրը արդեն տևական ժամանակ բոլորին տալիս եք, այստեղ հանրային հեռարձակողի եւ նախագահան կա, եւ ռադիոյի տնօրենը, ես նման եմ մի մարդու, որ անհանգստանում է։ Հա, ուրեմն ինձ նկատողություն մի արեք, հա։ Ես ձեզ խորհուրդ եմ տալի ինձ հարցնել այլ բաների մասին, որովհետեւ այս դաշտը մեր մոտ որ կա, տասնյակ այլ լրջագույն խնդիրներ ունի, որի համար հանձնաժողովը եւ պատասխանողը ինչ-որ քայլեր է անում։ Դուք բռնում եք այն, հա, ամենակարևոր ինչ որ օրակարգային հարց եւ փորձում եք մինչեւ վերջ դա տանել։ Ես ձեզ ասեցի, հա, այս խնդիրը ինձ այդքան էլ չի հետաքրքրում։ Մեկ, երկրորդը, ես ինձ կոռեկտ մարդ եմ համարում եւ մեկնաբանել այն, ինչ այլ կառույցի, հա, կարգավորման ներքո է, ես չեմ ուզում, իսկապես չեմ ուզում, կա հանրային խորհուրդ, հա, հանրային հեռարձակողի խորհուրդ, նրանք այդ հարցերին պարտավոր են պատասխանել։ Բայց բացի հանրային հեռարձակողից կան տասնյակ այլ հեռարձակողներ, մարզային, հա, սպորտային, քաղաքային, կա արտաքին խաղացողներ, որոնք բավականին դեստրուկտիվ դեր են այստեղ խաղում, կա բավականին ծանր վիճակ, որում հայտնվել են տեսալսողական ծառայություն մատուցողները, կա արհեստական բանականության հետ խնդիրներ, որոնք մեծագույն սպառնալիք են մեդիա դաշտին։ Որևէ այսպիսի հարց ես չեմ լսում։ Հանրային հեռարձակող եկեղեցի, հանրային հեռարձակող եկեղեցի։ Ես հասկանում եմ, որ, բայց ես չեմ ձեզ հազար ներողություն, ես չեմ սովորացնում, դա ձեր օրակարգն է, բայց նաև դուք օրակարգ ձևավորող եք, չէ՞։ Ոչ միայն օրակարգի հետևից գնացող եք, այլ նաև ձևավորող եք։ Փորձենք այ հասարակությունը նաև այլ տեսակի ինֆորմացիա տալ, որպեսզի հասարակությունը տեղեկացված լինի։ Ես նոր բան չեմ ասի, որովհետև եկեղեցու շողակաթի կաթի մասին հարյուրավոր արդեն կարծիքներ են եղել, և իմ կարծիքը այսպես թե այնպես պիտի նմանվի ինչ-որ մի կարծիքին։ Եկեք նոր բաների մասին խոսենք, էլի։ Բայց այնուհանդերձ, որ դուք հանրայինի լուրերը նայում եք, ով Ես չեմ նայում հանրայինի լուրեր։ Բայց դուք պետք է պաշտոնը նայեք, Էդ ձեզ ա թվում ուրեմն, հա, ուրեմն իմ պաշտական պարտականությունները սովորեք, նարեք, նոր ինձ ասեք, ես ինչ եմ պարտավոր անել։ Ես պարտավոր չեմ, ես ընդհանրապես պարտավոր չեմ ոչ մի բան նայել։ Ի՞նչ ա նշանակում։ Ի՞նչ ա նշանակում դուք պարտավոր եք։ Լավ է։ Եթե պարտավոր եմ, բա ինչ է։ Ի պաշտոնե որը նայեմ։ Դուք գիտեք քանի հեռարձակողներ ունենք։ 83, այսինքն 24 ժամ ես ինչ որ բան։ Ոչ, ես չեմ նայում, դուք ասում եք դուք, ես չեմ նայում։ Մոնիտորինգ արվում է, իհարկե արվում է։ Եվ մենք մոնիտորինգ ենք անում նաև TV5-ը։ Որևէ անգամ դուք լսել եք, մենք ձեր բովանդակության առումով ձեզ նկատողություն անենք։ Մեր մոտ խմբագրական քաղաքականությունը ազատ են իրագործում, չեք հասկանում։ Հասկանում ենք, չէ՞, բոլորս։ Դե բոլորին Այսինքն դուք ազատ եք թողել, որ հիմա Armenia TV-ն սերիալը հրապարակում, որ Այո, ես չեմ ազատ։ Կինը ինքն իրեն սկսում է ապտակել։ Ինչու է նման բովանդակություն։ Արմենիան խտրականության համար եւ բռնություն ցուցադրելու համար երկու անգամ տուգանվել է։ Բարեկամներ, մենք տեսնում ենք, այսինքն 24 ժամ աշխարհում որևէ մեկը учите матчасть ռուսները ասում են, Նարեկ ջան, հա։ Մենք դիտարկում ենք ամիսը 5 օր յուրաքանչյուր հեռուստաընկերություն։ Մեր մոտ ամբողջ աշխարհում եւ մեր մոտ ամեն մի հեռուստա, ամեն մի լիցենզավորված հեռարձակող մշտադիտարկվում է տարին 2 ամիս։ Դա ամենամեծ քանակն է աշխարհում։ Նույնիսկ Վրաստանում կողքին 1 ամիս է մշտադիտարկվում։ Մնացածը դա հանրության, պետական կառույցների, քաղաքական ուժերի բողոքների հիման վրա է։ Մենք տարվա մեջ նույնիսկ 5 բողոք չենք ստանում։ Ցանկացած խախտում, որը մենք գտնում ենք, մեր մշտադիտարկման արդյունքում է, բայց մենք առավոտից իրիկուն 24 ժամ չենք կարող ամեն ինչը տեսնել, հասկանում եք։ Հասարակությունը անտարբեր է, մամուլը անտարբեր է։ Մենք նույնիսկ դուք մտել եք մեր կայք։ Հա, այնտեղ տեսել եք այն կարմիր բաթոնը, հա, կոճակը։ Գրած է, գրեք դիմում բողոք, այսինքն հիմա պետք չի երկար նամակ գրել, տեսնում եք մի բան եթերում, սխմում եք վրեն գրած է, որ հեռուստան, ոչ մեկ ոչինչ բան չի անում, բայց պարոն Նարեկը ասում է, ես ինչ եմ պարտավոր անել։ Հանրությունն է պարտավոր հետևել բաների բովանդակությունը, հասկանում եք, հա։ Ես որպես մտնեմ այդ ձեր ասած կարմիր կոճակը, սեղմեմ և գրեմ, որ հանրային հեռուստաընկերությունը Նիկոլ Փաշինյանի Facebook-յան էջից 10 Էլի հանրայինը։ Դուք ինչ եք անելու, Հանրայինը, կարդացեք օրենքը, կարդացեք օրենքը։ Հանրային հեռարձակող խորհուրդը, եւ եթե դա խախտում է օրենքը, հասկանում եք, էթիկական նորմերը այլ է, օրենքի խախտումը այլ է, ձեր դժգոհությունը այլ է։ Նույնիսկ անեք, եթե ոչ ամեն ինչն է մեր կողմից, եթե դա առերևույթ օրենքի խախտում է, բարեկամներ, ախր ազատությունը հիմնվում է նաև դրա վրա, որ որոշ բաներ մեզ կարա դուրս չգա, բայց մենք ստիպված ենք դրա հետ համակերպվել եւ ճաշակի, եւ քաղաքական ուղղվածության, հա, եւ տասնյակ բաների լիքը ցածրորակ հաղորդումներ կան, բայց մենք բան չենք, ճաշակի ոստիկանություն չենք, որպեսզի կարողանանք նկատողություն անենք, շտկել, չկա այդ բանը, մենք հյուսիսային, միանք, մենք Հյուսիսային Կորեա չենք, բարեկամներ, մենք ճաշակի մասին չենք խոսում։ Դա որոշում է հեռուստադիտողը, որը այդ հեռուստածրագիրը նայում է կամ ոչ։ Այլ բան է, որ չենք ստանում բողոքներ, չենք ստանում։ Մենք այդ բանը, կարմիր կոճակի գաղափարը որ եղավ, անցյալ տարի նոյեմբերն էր, մի տարի անցավ։ Մենք ստացել ենք 7 բողոք ընդամենը, որից 5-ը մեզ չէր բանանում, չէր վերաբերվում։ Իսկ մեկը ընդհանրապես խտրականության խնդիր էր, մեկին դուրս չէր գալի, որ շատ գեր մարդ է, ինչ որ հաղորդում վարում, օրինակի համար։ Հա, մենք այդ բանը, քաղաքացիական մշակույթը, որպեսզի դառնանք հանրային հեռարձակողի ընկեր կամ մյուս ալիքների, կարողանանք ուղղորդել իրանց աշխատանքները, մեր տեսակետները ասել, մեր մոտ չկա։ Չկա, հասկանում եք, եւ ամեն ինչը։ Կներեք, բայց պարոն, մի րոպե մի հատ այլ հարց տամ, կներեմ, ես հիշում եմ, որ դուք 5-րդ ալիքին, կարծեմ 5-րդ ալիքին տուգանեցիք մի ժամանակ, հայհոյանքի համար, չէ, հայհոյանքի համար, չէ, ասում էիք, որ լրատվականին շատ բան ա հատկացրել, ժամաքանակ ա հատկացրել։ Բոլոր մենակ իրանց, չէ, լրատվականին։ Տեսեք, քաղաքական օրենքում բովանդակությանը, իրենք ոչ, պարզաբանել Նարեկ, էին, որ Նարեկ, միտինգները շատ են։ Ես ձեզ հիշում եմ, որ մոտ 3 տարի առաջ, երբ որ դուք ինձանից ուզում էիք հարցազրույց վերցնել, ես ձեզ խորհուրդ տվեցի մի քանի գիրք կարդալ եւ մեր օրենքը։ Ճիշտ եմ։ Ճիշտ եմ, չէ, ճիշտ եմ։ Ուրեմն հարց տալուց, հարց տալուց հարցը շատ հստակ եմ Ձերը հստակ չէր հարցը, որտեղ դուք սխալ եք մեջբերում օրենքի պահանջը։ Օրենքի պահանջը հստակ ասում է, որ լրատվական հաղորդման մեջ մի թեմային նվիրված ռեպորտաժը իրավունք չունի 25%-ից ավել լինի։ Ինչի է դարված։ Պարզ է, չէ՞։ Որպեսզի մի թեմային, դա արդեն լրատվական հաղորդում չի լինի։ Որպեսզի հաղորդման մեջ գոնե 4 թեմա լինի, եթե լրատվական։ Եթե դա խախտվում է, մենք բան ենք անում, վարույթ ենք բացում ընդամենը։ Այդ դեպքում օրինակ էլի հարցս հանրայինին է առնչվելու։ Երբ որ Նիկոլ Փաշինյանը 40 րոպեանոց, եթե հարցը թույլ տվեք տամ, 40 րոպեանոց ելույթ է ունենում եւ լուրերի թողարկման ընթացքում, մեկ ժամանոց լուրերի թողարկման ընթացքում 40 րոպեն հատկացվում է դրան, դուք արդյոք վարույթ բացում եք։ Իսկ դուք արդյոք բողոքել եք, հա։ Ես ձեզ չեմ հավատում, որ 40 րոպե խոսացել եք։ Համար էլ չեմ բան արել, բայց բացել եք։ Մի րոպե բացել եք, որտեղ մենք դա տեսել ենք։ Ես ասում եմ, որ չենք տեսել, որտեղ չի եղել։ Եթե դուք տեսել եք, ուրեմն սրանց հետո կուղարկեք։ Կուղարկեք, հա, կուղարկեք, մենք հավատացում եմ ձեզ, որ մենք, հա, միջոցներ կձեռնարկենք, բայց տարբերությունը մյուս ալիքների եւ հանրային հեռարձակողի մեր արձագանքի, Նարեկը գիտի, Կիրակոսյան, մեր արձագանքի տարբերությունը հանրային հեռարձակողի խախտումների եւ այլ կանալների։ Հա, դե, հա։ Եթե այլ կանալ է, մենք իրավունք ունենք վարույթ բացենք, բայց ես հիմա բան չեմ, չէ, մեկնաբանող չեմ օրենք։ Իսկ 5 տարի իսկ տեսեք, մենք ենք մշտա բողոք համարյա չկա։ Տեսել ենք, ու մենակ, բայց մենակ 5-րդ ալիքն է, բարեկամներ։ 5-րդ ալիքը, եթե դուք համեմատեք այլ ալիքների մոտ, հա, հետ, դուք շատ չեք բան եղել։ Վարչական վարույթները ձեր վրա վերջին անգամ բացվել է 2 տարի առաջ։ Շատ լավ։ Ուզում էինք ասել հանրայինի համար, որ հիմա հանրայինի համար, հանրայինը, երբ որ մենք խախտում ենք տեսնում, եւ դա օրենքի բացն է, մենք դրա մասին միշտ ասել ենք։ Մենք որևէ վարչական վարույթ իրավունք չունենք բացել, տուգանել իրավունք չունենք։ Մենք ընդամենը մեր տեսած խախտումը նամակով ուղարկում ենք հանրային հեռարձակողի խորհուրդ։ Այլ հեռարձակողների պարագայում մենք իրավունք ունենք, հա, ինչ որ պատիժներ, հա, կիրառել։ Այս պարագայում չունենք, սա է տարբերությունը։ Այսինքն նույնիսկ մենք եթե տեսնենք, որ վարչապետը իսկապես, հա, 25%-ը խախտել է, 25% խախտել է, ապա մենք ընդամենը դրա մասին կարող ենք հանրային հեռարձակողին գրել։ Շատ լավ, հասկանալի է։ Բայց մինչև հիմա խի չէիք ուղարկում։ Ես ինձ թվում էր մշտադիտարկում է անում հանձնաժողովը։ Հա, դե դրա համար եմ ասում, բա ինչու եմ ասում, օրենքը կարդացեք եւ կտեսնեք, որ մենք 24 ժամ մշտադիտարկում աշխարհում տենց բան չկա, նույնիսկ Ցերոն այդպիսի բան չի կարող անել, դրա համար մենք 1000 հոգի պարտի նստացնենք, հա, եւ դրանով զբաղվեն։ Օրենքը շատ կարեւոր է իմանալ։ Մենք գործում ենք օրենսդրության սահմաններում։ Մեզ դուր գա, չգա, ինչ շատ բաներ ես ինձ ճաշակով մարդ եմ համարում եւ շատ հեռուստաընկերությունի բովանդակություն ինձ դուր չի գալիս, հա։ Բայց ես որևէ իրավունք չունեմ, հա, միջամտեմ այդ հեռուստաընկերության կամ ռադիոընկերության խմբագրական քաղաքականություն։ Ընդհանուր առմամբ ինչ ունենք վերջի տարիներին։ Վատ, վատ, վատն էլ էլի տասնյակ անգամ ասել եմ, որևէ անգամ դուք ծանոթացել եք մեր տարեկան հաղորդումների բովանդակությանը։ Կարծում եմ ոչ։ Մենք միշտ գրում ենք այդ խնդիրների մասին։ Այն ինչ օրենսդրության փոփոխությունները արել են մեր հեռուստաընկերությունների հետ, դա ճգնաժամային իրավիճակի է բերել։ Որտեւ երբ որ 20 թվականին հեռուստաընկերությունները լիցենզավորվել են մեր կողմից վերջի անգամ, հա, նրանք տվել են իրենց պայմանները, հա, իրենց առաջարկները կամ իրենց կատարելիք բովանդակությունը եւ հաշվարկել են այն բյուջեն, որի միջոցով նրանք կարող են կատարել իրենց վրա վերցրած պարտավորություններից։ Պարտավորությունները լիցենզավորված կազմակերպությունների համար շատ-շատ են։ 20% հանրօգուտ հաղորդումներ, մեծ մասը պետք է հայերեն թարգմանված լինի, նրանք պիտի պաշտպանեն հեղինակային իրավունքը եւ այլն, եւ այլն, եւ այլն, հա։ Այն ինչը չեն անում, օրինակ, օնլայն հարթակները տեսալսողական ծառայության։ Եւ դրանից հետո եւ հաշվարկել են, որ կստանան այսքան բյուջե, որով կկարողանան կատարել իրենց պարտականությունները։ Դրանից հետո ազգային ժողովը արգելում է եւ ճիշտ է անում։ Արգելում է շահումով խաղերի գովազդը։ Հետո գազավորված, օրինակ, բաների, ըմպելիքների, հետո մեկը, հետո մյուսը, հետո երրորդը, հետո հինգերորդը, հետո ասում է, գիտես, դու ամեն ինչը ժեստերի լեզվով պետք է թարգմանես խոցելի խավերի համար։ Այսինքն բովանդակության պատրաստումը թանկանում է, եկամուտները իջնում են։ Այս պարագայում պետությունը ճիշտ որոշումներ ընդունելով, իհարկե, շահումով խաղերը չպետք է լինեն, ինչպես ալկոհոլը, ինչպես խմիչքները, նրանք նաև պետք է մտածեին այն, հա, օգնությունը, օժանդակությունը, որը այս վիճակին հեռուստաընկերությունները չէր հասցնել։ Եվ ես ձեզ ասեմ, ընդհանուր հեռուստառադիոընկերության գովազդային եկամուտները վերջին 10 տարվա ընթացքում երկու անգամ կրճատվել են։ Ինֆլյացիան չի հասվել։ Դուք պատկերացնում եք, ինչպես են այդ հեռուստաընկերությունները կարողանալու ստեղծել հանրօգուտ կոնտենտ, գնել որակյալ արտադրություն դրսից։ Դա շատ դժվար է։ Սա շատ ավելի մեծ կարևոր խնդիր է, քան թե մանր մունր էս թվեց, էս 40 րոպե խոսած, որտեվ ընդհանուր մեդիա դաշտի ճգնաժամ է այսօր գնում։ Հետաքրքիր է, դուք Տիկնայք եւ պարոնայք։ բովանդակություն եք համարում։ Օրինակ 5-րդը հետաքրքիր ֆիլմեր է Իհարկե, ես տասնյակ անգամ ասել եմ եւ ղեկավարությունն էլ գիտի, հա։ Հեռուստադիտող է, դրա համար եմ ասում։ Լավ գեղարվեստական ֆիլմեր, լավ թարգմանություն եւ դա գնահատվում է։ 5-րդ ալիքում չէր գնահատվում այն, ինչը կապված էր օրենքի հետ։ Էլի եմ կրկնում, եթե դա չկա, 2 տարի ասում եմ, որևէ մեկը բացի գովասանքից 5-րդ ալիքի մասին բաց չխոսացել, անկախ որևէ մեկին դուր կգա բովանդակությունը, թե ոչ։ Հիմա դուք որպես օրինակ հեռուստադիտող, երբ Ես հեռուստադիտող չեմ, Նարեկ ջան, ես չեմ նայում հեռուստացույց։ Հեռուստացույց չեք նայում։ Բացարձակ ոչ։ Չեմ նայում։ Ափսոս, Չեմ նայում, ես վաղուց չեմ նայում, ես բուհից չեմ նայում։ Մոսկվայում իմ դասախոսները ինձ սովորացրեցին հեռուստացույց չնայել։ Իհարկե, ես գիտեմ, որ ինձ պաշտոնում չեմ, ազգային ժողովին ասեք։ Կներեք, մի րոպե զրույցը Ձեր տանն էլ չկա, դե տեսեք հա։ Բայց հեռուստացույց չնալով ես մի քանի անգամ այս հարցին պատասխանել եմ, ես բոլորից ավելի լավ գիտեմ ինչ է կատարվում այդ բնագավառում, որովհետև ամեն օր ես ստանում եմ այն տեղեկատվությունը, որ ինձ անհրաժեշտ է իմ պարտականությունները կատարելու համար։ Հիմա տեսեք, դուք ամեն դեպքում հեռուստացույց չունեցող հեռուստադիտող, հա։ Երբ որ օրինակ հեռուստացույց ունենայիք եւ միասնեիք տեսնեիք լրատվական ալիքը հանրային հեռարձակում է։ Դա իմ սահմանադրական պարտականությունը չի, չեմ նայել ու Հովհաննավանքում պատարագը, բայց օրինակ կաթողիկոսի մատուցման պատարագը չի հեռարձակում։ Էլի նույն հարցն եք տալի, որը մեր Ձեր մոտ ինչ հարց է առաջանում։ Իմ հարցերը անձնական, ձեզ չպետք է հետաքրքրի։ Ես այստեղ ելույթ եմ ունենում որպես հանձնաժողովի նախագահ եւ հանձնաժողովը այդպիսի, հա, գործառույթներ չունի։ Սրանից ավելի ինչ ասեմ։ Շնորհակալություն ձեզ։ Վերջի հարցը, որտեղ դուք մնացիք, հա։ Չտրվեց, դուք խոսեցիք շողակաթով քաղաքական բովանդակության մասին, բայց օրինակներ չնշեցիք, խնդրեմ, 1-2 օրինակ քաղաքական բովանդակություն պարունակող։ Ձեր մեյլը կտաք, ես ձեզ կուղարկեմ, բարի։ Հա, ես իմ ամեն չեմ հիշի։ Եվ որպես մասնագետ մի հարց էլ, վերջերս Ազատությունը ուշագրավ հետազոտություն էր հրապարակել, պարզելով, որ Հայաստանում ընտրություններին, համապետական ընտրություններին ընդառաջ շատ ակտիվ հակաքարոզչություն է իրականացվում ընդդեմ իշխանությունների, որպես մասնագետ ինչ խորհուրդ կտաք հայ հանրությանը համացանցից օգտվող, ինչպես դիմակայել։ Ես հասկացի, սա լրջագույն խնդիր է, որոշ բաներ բխում է, որտեղ մենք կարգավորում ենք նաև այն հաղորդումները, որոնք վերահեռարձակվում են եւ ունեն, հա, օտար երկրի ծագում, որոնք մեծ մասով, հա, սպառնալիք են Հայաստանի տեղեկատվական անվտանգության համար։ Բայց սա ոչ միայն ռուսական, ինչու ռուսական, հա, նաև մի մասով ռուսական, հա, նաև ախր բանը միայն քաղաքական ազդեցությունները չեն։ Վատ որակի հեռուստասերիալը, վատ որակի, հա, այլ արժեքային համակարգ թելադրող, ինքը եւս վտանգ է, բայց մեր կողմից չզգացվող։ Այսինքն այդ հիբրիդային պատերազմների վտանգը ինքը շատ ծավալուն եւ մեծ թեմա է եւ մենք դրանով փորձում ենք զբաղվել, հա։ Գործիքները տասնյակ գործիքներ են։ Օրինակ Եվրոպայում բավականին լուրջ ակտեր են ընդունել, եւ Digital Act-ն է, եւ տարբեր AI-ի մասին ակտն է, որտեղ մենք արհեստական բանականության վտանգների մասին դեռ նույնիսկ պատկերացում չունենք, որտեղ իրենց կողմից արհեստական բանականության գործիքակազմով ստեղծված deepfake, հա, այդ տեսալասողական բովանդակությունը ինքը կարա քանդի ամբողջ երկիրը, որտեղ մեր մոտ դյուրահավատ, շատ մեծ մեդիագրագիտություն չունեցող հասարակություն ունենք, հա, որը կարող է հավատալ ամեն մի հիմարությանը, որը կարող է ստեղծվել արհեստական բանականության գործիքակազմի շնորհիվ։ Բայց սա նորից եմ կրկնում, առանձին եւ լրջագույն թեմա է, եւ շողակաթից եւ հանրայինից հետո չեմ կարծում, որ շատերին այստեղ հետաքրքրում է, որտեղ դա բարդ եւ լուրջ թեմա է։ Շնորհակալություն ձեզ։